ձևը է արձագանք այս ընթացքում նախագահականից եղել է։ Չէ, միայն երեք նամակների բաշմություն կան, առաջարկեցին գնալ ձերանում, ես բաշարպեցին, որ ձեր կայքին իդյան չի, ես ազգին պահանցում, որ մեծվածքը վերաբացին, եթե իմ մեծվածքը վերաբացին, ես իմ հարցերը կրեմ։ 2009 թվականի հունիսի 16-ից լողի պատճառով հայտնվել եմ հարցերը։ Իսկ ինչքան եք մտադիր շարունակել հարցադուլը։ Մինչև որ իմ հարցի պատասխանը դրական։ Իսկ եթե որևէ քայլ չձեռնարկեն, այսպես կշարունակեմ մինչև ծառանգներ ունեք։ Դա ոչ մի նշանակություն չունի։